Ուզում եմ ասեմ, որ հրաշալի անցավ աշխատարանը, ինքս մեծ բավականություն ու հաճույք ստացա երեխաների հետ աշխատելով, շատ տաղանդավոր երեխաներ են ու շատ այսպես պոտենցիալ ունեցող։ Մենք միասին փորձեցինք ինչ-որ ընդհանուր բան ստեղծել, ստեղծագործել, կթանք ստեղծագործելու ձևը։ Ես հասկացա, որ երաժշտություն ստեղծելը այդքան էլ բարդ բան չի, այսինքն ամեն մտքի եկածքով կարող ենք երաժշտություն ստեղծել ու գնելով շտկել այդ ամեն ինչը։ Միքայելի, շնորհիվ, մեր երաժշտական ընկալումները ամբողջովին փոխվեցին, նա մեզ սովորեցրեց ստեղծագործել և դրանով ապացուցեց, որ բոլորս էլ կարող ենք կատարել մեր իմպրովիզները և դա ընդհանրապես կապ չունի դու հայտնի կոմպոզիտոր ես, թե ոչ։ Կոմպոզիցիա ստեղծեցինք, որը փորձեցինք, նվագեցինք, ուսամ երեխաները էնտուզիազմով կշարունակեն։ Այն ինֆորմացիան, որ մենք հավեցինք նրանից այս 5 օրվա ընթացքում և այն հնարավորությունը, որ քո ափը մեզ տրամադրեց, երևի կյանքում մի անգամ է լինում։